Այսօր լրանում է հոկտեմբերի 27-ի ոճրագործության 26 տարին 1999 թվականին Նաիրի Հունանյանի հանցախումբը ներխուժելով ազգային ժողով սպանեց խորհրդանի խոսնակ Կարեն Դեմիրճյանին, վարչապետ Վազգեն Սարգսյանին, խորհրդանի փոխնախագահներ Յուրի Բախչյանին եւ Ռուբեն Միրոյանին, պատգամավորներ Արմենակ Արմենակյանին, Միքայել Քոթանյանին, Հենրիկ Աբրահամյանին եւ նախարար Լեոնարդ Պետրոսյանին եւս 8 հոգի վիրավորվեց։ Նիկոլ Փաշինյանը, Վահագն Խաչատուրյանն ու Ալեն Սիմոնյանը ծաղիկներ ընտրել ազգային ժողովի բակում տեղադրված հոկտեմբերի 27-ի զոհերի հուշարձանին։ Ինչու հնարավոր դարձավ հոկտեմբերի 27-ը, ինչու իրավապահ մարմինները չկանխեցին, թե նրանց թույլտվությամբ տերորիստները նախ զենք ու զինամթերք հայթայթեցին եւ ապա անվտանգ հասան ազգային ժողովի դահլիճ։ Ովքեր էին այդ ոճրագործության կազմակերպիչներն ու պատվիրատուները, ուներ հոկտեմբերի 27-ը արտերկրից շահառուներ։ Սրանք հարցեր են, որ մինչ օրս պատասխաններ չունեն։ Երկրապահը պահանջատերը հոկտեմբերի 27-ի բացահայտման հարցում ասել է ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը, ըստ նրա, եթե հոկտեմբերի 27-ը չբացահայտվեց, մեր պետության ապագան չի։ Մեր պետությունն ապագա չի ունենա։ Եթե հոկտեմբերի 27-ը չբացահայտվի, մեր պետությունը ապագա չունենա։ Բայց ինչպես եք պատկերացնում։ Հոկտեմբերի 27-ին ոչ թե կառավարության ղեկավարությունը կամ գլխատվեց, որ խորհրդվեց մեր պետականությունը։ Եթե Վազգենը կենթանել, նման բան չէր կարել լինի Ղարաբաղի հետ կապված։ Դրա համար քաղաքականություն դուք գիտեք միշտ հեռանկարային այս տարիների ընթացքում կմնկավ։ Մենք էլ գործ երբեք չեմ սախա, բայց ես երբեք չեմ։ Այսօր մեր գերխնդիրն համախմբված լինենք, զոր լինենք, բանակի կողքին լինենք։ Երկրապահ գիտեք, որ 20 թվականից Հայաստանի Հանրապետության պետականությունն ապահովում մեծ թվականակով, մինչև եթե լինենք Արցախի վերջին 44 օրյա պատերազմում մենք 4000 հոգով երկրապահ մասնակցել է Արցախում 9 ուղղությամբ մարտական գործողություններին։ Ես ասել եմ, ատել եմ ասելու, որ տվել ենք մենք 74 113 վիրավոր։ Ես այսօր արիցոկվել ուզում եմ ցավակցեմ նաև իմ մարտական ընկերներին, ովքեր այսօր դիրքերում են, այսօր որ 27-ը տեղացա եւ հատկապես ուզում եմ ցավակցեմ հոկտեմբերի 27-ին նահատակվածների հարազատներին, բարեկամներին։ Հոկտեմբերի 27-ին նահատակվածների հարազատներին, բարեկամներին։ Մենք մշտապես կարծել ենք, որ հոկտեմբերի 27-ը պետք է մեկ օր առաջ բացահայտվի, ուզում եմ հիշեցնել Հրանտ Մաթևոսյանի խոսքերը հոկտեմբերի 27-ը պետք է բացահայտվեր հոկտեմբերի 28-ին, կարծում եմ, որ դեռ հնարավորություն կա հասնելու լիարժեք բացահայտման։ Եռաբլուր զինվորական պանթեոնում լրագրողների հետ զրույցում ասաց ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ձեր ասելիքը հոկտեմբերի 27-ը ձեզ համար ամբողջությամբ բացահայտված է։ Ասելիք հենց դա է եւ խորհուրդն էլ դա է, պետք է բացահայտվի, որովհետեւ այդ էջը փակվի։ Էջը փակվել չի նշանակում մոռանալ, թե ինչի միջով անցավ մեր երկիրը հոկտեմբերի 27-ից հետո։ Եվ կարծում եմ, որ եւ անցյալ տարի էի նույնը կարծում եւ հոկտեմբերի 27-ից հետո էլ մշտապես մենք կարծել ենք, որ պետք է մեկ օր առաջ դա բացահայտված լինի։ Եվ նորից ուզում եմ հիշեցնել Հրանտ Մաթևոսյանի խոսքը հոկտեմբերի 27-ը պետք է բացահայտված լիներ 28-ին։ Եվ այսքան ժամանակ ըստ էության ոչ թե կասկածներ մեջ շատ է ուղղորդում եւ կարծում եմ, որ գլխավոր դատախազությունը, քննչական մարմինները անջատված մասով եւ ընդհանրապես դեռ հնարավորություն կա հասնել լիարժեք բացահայտման եւ լիահույս եմ, որ այս տարի թեկուզ փոքր, բայց կտեսնենք բացահայտման գոնե հնարավորություն, որը հնարավորություն կտա շարժվել առաջ։ Ինչն է ձեզ այդպես։ Որտեղ կան մարդիկ, որոնք Հայաստանում չեն փախացել, բայց նրանք մահացած չեն եւ նրանք գոյություն ունեն։ Նորից կրկնեմ այն մարդկանց ցանկը, որոնց ես կուզեի, որպեսզի մեր պատկան մարմինները օր առաջ տեսնեին Հայաստանում եւ տային իրենց հետաքրքրող հարցերը։ Ալիկ Հարությունյան, որտեղ Ալիկ Հարությունյան, ամենակարևոր վկաներից մեկը։ Չկա չէ։ Վկաների շատերը մահացել են, բայց կան առանցքային վկաներ, որոնք կան եւ չկան եւ իրենց չլինելը պետք է մեզ հուշի, որ նրանց ներկայությունը հնարավորություն է տալի նախաքաննական մարմնի 99 թվականի ձեռք բերված ապացույցները պետք է նորից գտնեն իրենց
ճանապարհը, որը կտանի մեզ լիարժեք բացահայտման։ Խոսքը վերաբերվում է պարոն Ջանգիրյանի կողմից ստեղծված քննչական խմբի աշխատանքները եւ այն հատորները, որոնց մեջ ըստ էության կարելի է տեսնել շատ բան։ Հոկտեմբերի 20 ուղղությամբ մենք հսկայական անելիք ունենք եւ այդ անելիքի հետ կապված հիմնական հսկող գործառույթներ ունի գլխավոր դատախազությունը, նաեւ գլխավոր դատախազը ընտրվելուց մեզ բոլորիս խոստացել էր, որ դա պետք է լինի մեր բոլորիս պատվի հարցը, դրա բացահայտումը։ Եվ ես, եթե հիշում եք, գլխավոր դատախազի զեկույցի ընթացքում եսին պատկերացումները, նաեւ քայլերի հաջորդականությունը ըստ էության հստակ նշել եմ։ Ես միայն տվեցի Ալիկ Հարությունյանի անունը, բայց ելի կան վկաներ, որոնք 99 թվականի քննչական խմբի կողմից ձեռք բերված ցուցմունքների հիման վրա տալիս էին հստակ պատկերացում, թե ոնց աղավաղվեց դա, դա ուրիշ խնդիր է եւ դատաքննության փուլն է ըստ էության գնաց աղավաղման ճանապարհով եւ նաեւ փախուստի մեջ է գտնվում այն դատավորը, որը այդ հնարավորությունը տվեց հիմնական վկաներին չլսելու, դա պարոն Ուզունյանն է, որը լքել է Հայաստանը եւ նրան օր առաջ պետք է տեսնել քննչական մարմինների հարցերին պատասխանելու միջավայրում, որովհետեւ կարողանանք հասկանալ ով վրահանգավորեց, որ կարևոր վկաները դուրս մնան դատաքննական փուլից կամ ընդհանրապես չլսվեն։ Հոկտեմբերի 27-ի գործի կարճված մասով նախաքննությունը վերսկսված է, հետևաբար բացահայտման կարիք կա լրագրողների հետ զրույցում ասաց նախկին զինդատախազ Գագիկ Ջհանգիրյանը։ Ես չեմ լսել որևէ բան, որ բացահայտված է կամ բացահայտված չէ։ Ես իմ բոլոր ասուլիսներում, բոլոր հրապարակային բանդումներում ասել եմ, որ ինչ կա քրեական գործի նյութերի մեջ է։ Որևէ տող, որևէ էջ, որևէ տեղեկատվություն այդ նյութերից չի բացակայում, մնում է կարողանան ծանոթանալ, հասկանալ եւ եզրակացություններ անել։ Ինչ վերաբերում է բացահայտված չէ, հիմա նախաքննություն է ընթանում, հետեւաբար կարճված մասով նախաքննությունը վերսկսված է, հետեւաբար ուրեմն բացահայտման կարիք կա, որ նախաքննությունը տեղի ունենա։ Հանրապետություն կուսակցության նախագահ Վազգեն Սարգսյանի եղբայր Արամ Սարգսյանը նույնպես կարծում է, որ հոկտեմբերի 27-ը բացահայտված չէ, քանի դեռ արտաքին քաղաքական վարկածը, որ բազմաթիվ առումներով հնչեցվել է, չի ստուգվել, չի ճշտվել։ Այն վարկածը, որ արտաքին քաղաքական հետ հոկտեմբերի 27-ի օրշագործության հետ կախված մեղրի տարբերակով, այդ վարկածը ստուգված չէ։ Ինչ վերաբերվում է ներքին վարկածին, որտեղ արտաքին քաղաքական ուժերը ինչքան էլ հզոր լինեն, եթե ներքին աջակիցներ չունենան, նման օպերացիան էլ ազգային ժողովի շենքում իրականացնել չեն կարող, այդ միանշանակ։ Բայց այդ առումով էլ ես 3 անգամ հարցաքննվել եմ, բավականին երկար հոգնեցնող հարցաքննություններ, վերջին անգամ 2 ամիս առաջ։ Գնացել եմ կեսօրվա ժամը 2-ին եւ քննչականից դուրս եմ եկել երեկոյան ժամը 8-ին, ճիշտ է, 2 ժամ լույսերը գնացել էին քննչականում ու դրա համար եմ սպասել, բայց մնացած ժամանակը տեսագրության տակ հարցաքննվել եմ։ Այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, որոնք վերաբերվում են նաև այն մարդկանց, ովքեր ցավոք սրտի այսօր չկան, զոհվել են կամ Հայաստանից բացակայում են։ Այսինքն ներքին օժանդակողներին գտնելու առումով էլ խնդիրներ կան։ Երկրորդ, գլխավոր ոչռագործը երբեք չի ընդունելու, որ իրեն ուղղորդել են։ Եվ իմ կարծիքով այն մարդիկ, ովքեր համարել են, որ AES թիմը միասնություն դաշինքը հանձինս Վազգեն Սարգսյանի որևէ մեկին քաղաքական հնարավորություն չի տալու, երկիրը տանելու է կործանման եւ այլը, այդ ոչռագործը հանդիպել է բազմաթիվ մարդկանց հետ, որոնք ասել են, որ այո, դու ճիշտ ես, եւ դրա համար էլ ինքը դահլիճում ոչռագործությունն անելուց հետո զանգել այդ մարդկանց, ասել է, ինչ պետք էր արել եմ, եկեք։ Առաջին անգամ է, որ Հայաստանի պետական բյուջեն քննարկում են խաղաղության պայմաններում ազգային ժողովում 26 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առիթից օգտվելով նա եւս մեկ անգամ վերահաստատեց, որ 25 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի խաղաղության հռչակագրով Հայաստանի ու Ադրբեջանի միջև հաստատվել է խաղաղություն։ Փաշինյանի խոսքով խաղաղությունն արդեն ունի պարամետրեր ու վիճակագրություն։ Արդեն 1 տարի 8 ամիս Հայաստան-Ադրբեջան սահմանին փոխհրաձգության հետևանքով զինվոր չի զոհվել եւ կրկին ուզում եմ ընդգծել, որ մեր անկախության պատմության մեջ մենք երբևէ այսպիսի 1 տարի 8 ամիս չենք ունեցել,
բայց կարևոր է, որ նոր փաստեր, հանգամանքներ նույնպես ի հայտ է բերում հաստատված խաղաղությունը եւ մասնավորապես նկատի ունեմ Ադրբեջանի այն հայտարարությունը, որով Ադրբեջանը վերացնում է դեպի Հայաստան տարածման սահմանափակումները։ Սա ըստ էության պատմական իրադարձություն է եւ նշանակում է Հայաստանի Հանրապետության շրջափակման, հաղթահարման առաջին փուլը, բայց կարևոր է նաեւ, որ Հայաստանն էլ արձագանքող լինի այդ հայտարարություններին եւ նաեւ համապատասխան քայլեր անի եւ այս պահին դրան մեր արձագանքը հետեւյալն է, որ հենց այսօրվանից մենք պատրաստ ենք ապահովել բեռնատար ավտոմեքենաների տարանցումը Թուրքիայից դեպի Ադրբեջան եւ Ադրբեջանից դեպի Թուրքիա, մասնավորապես Մարգարա, Եղեգնաձոր, Սիսիան, Գորիս երթուղիով, այսինքն ես սա ինչի համար եմ ընդգծում, որովհետև սա այս պահին միակ տարբերակն է, որը մենք հենց այսօր կարող ենք իրականացնել, այսինքն եթե ենթադրենք, որ Թուրքիայից բեռնատար է մոտենում Մարգարա անցագրային կետին, ուղևորվելու համար դեպի Ադրբեջան, մենք հենց այսօր կարող ենք ապահովել դա, մեր ճանապարհները միջև Գորիս, միջև Կորնիձոր գտնվում են լավ վիճակում եւ գիտեք, որ Կորնիձորում էլ որոշակի ենթակառուցվածք մենք ունենք եւ կարող ենք սպասարկել այդ թվում հակառակ ուղղությամբ։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև կան հարցեր, որոնք դեռ լուծված չեն ազգային ժողովում, այս մասին հայտարարեց Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, նշելով Բաքվում պահվող պատանդարված անձանց գերիների ազատ արձակման հարցը, անհետ կորած համարվող անձանց ճակատագրի բարձրաբանումը եւ այլն։ Միրզոյանի խոսքով մեծ խոչընդոտ ու բարդ հարց է երկու հասարակություններում միմյանց նկատմամբ անվստահության դրսևորումները։ Եվ ահա մեր դեպքում պատասխանելով հարցին, թե որն է այնուամենայնիվ երաշխիքը, որ կպահվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը, կսկսեն գործել պայմանավորվածությունները, հետեւյալն է. բոլոր պայմանավորվածությունները, որը մենք ձեռք ենք բերել եւ գրել ենք եւ ստորագրել ենք եւ նաեւ հանրային արտահայտում ենք, այդ բոլոր պայմանավորվածությունները համարում եմ փոխշահավետ։ Այս փոխշահավետությունն է, որ ապահովելու է պայմանավորվածությունների հետագա ընթացքը, կենսագործումը եւ հարատևությունը կարող եմ հույս հայտնել նաև մի այլ մանիպուլյացիա, որ Ադրբեջանը ստացավ ամեն ինչ, Հայաստանը ստացավ ոչինչ կամ հանձնեց ամեն ինչ եւ այլն, այդ ընդհանուր նարատիվին ծանոթ եք հարգելի գործընկերներ, եւ Հայաստանը, չեմ ուզում ասել մենք ինչ ստացանք, որովհետեւ ես չեմ դիտում եւ չեմ ուզում ներկայացնել ձեռքբերված պայմանավորվածությունները, մենք շատ ստացանք, իրենք շատ ստացան, այս բանի սին, անիմաստ եւ հին կոնֆլիկտային տրամաբանության ուրեմն լույսի ներքո, բայց ուզում եմ ասել հետեւյալը, որ այն ինչ որ մենք ստացել ենք, մեզ շահավետ է, մեզ ձեռնտու է, մենք շահագրգռված ենք այդ ձեռք բերածը պահելու եւ զարգացնելու ուղղությամբ, բացարձակապես այստեղ ոչ մի երկրորդ կարծիք, նույնիսկ անկեղծ կարծիք լինել չի կարող։ Այն ինչ որ ստացավ Ադրբեջանը, կրկին թվում է թե շատ ձեռնտու եւ շատ կարեւոր է իրենց համար։ Եվ ըստ այդմ, եթե երկու երկրները համարում են, որ իրենց ձեռնտու է եւ շահավետ է երկու ձեռքբերված պայմանավորությունները, երկուսն էլ շահագրգռված են լինելու պահել դրանք եւ զարգացնել։ Հայաստանը շատ ինտենսիվ էր խոսում է Թուրքիայի հետ, ընդգծեց Հայաստանի արտգործնախարարը, շատ դրական գնահատելով եւ լավատեսություն հայտնելով այդ երկխոսության կապակցությամբ։ Միրզոյանը հույս ունի, որ առաջիկայում Թուրքիայի հետ շատ շոշափելի պայմանավորվածություններ ձեռք կբերեն։ Հայաստանի սահմանադրական փոփոխությունների խորհուրդը դեռևս չի քննարկել անկախության հռչակագրին հղում կատարելու հարցը, պարզաբանել է Հայաստանի արտադրության նախարար Սերփուի Գալյանը։ Տիկին նախարար, սահմանադրական փոփոխությունների հետ կապված ինչ նորություն կա, ինչ քաղաքական։ Նորությունն այն է, որ սահմանադրական խորհրդի նիստերը հաճախակի են հրավիրվում եւ վերջին նիստի ընթացքում մի քանի հարց դրվել է քվեարկության եւ սահմանադրական խորհուրդը որոշել է
որոշակի ձևակերպումների հետ կապված հարցերը, թե ինչպիսին դրանք պետք է լինեն սահմանադրության տեքստում, մենք առաջիկա 2 շաբաթների ընթացքում արդեն կսկսենք իրազեկման արշավը եւ բոլոր այն դրույթները, որոնց վերաբերյալ այլևս կա խորհրդի քվեարկությունը, մենք կներկայացնենք հանրությանը։ Իսկ հասել եք արդեն բանին հռչակագրին։ Նախաբանը եւ առաջին գլուխը դեռևս չեն քննարկվել, ուստի ոչ, հարցի պատասխանն է ոչ։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը գրել է ՄԱԿ-ի միջազգային դատարանը Իսրայելին հիշեցրել է, որ արգելվում է սովը որպես զենք կիրառել նկատի ունենալով Գազայի հատվածում հումանիտար շրջափակումն ու այնտեղ մարդկանց սովի մատնելը։ Այս տողերը կարդալի շրջափակման ենթարկված Արցախն աչքիս առաջ եկա, որովհետև մարդիկ 9 ամիս զրկվել էին սննդից, ջրի, էլեկտրաէներգիայի ապահովումը խիստ սահմանափակված էր, գազ չկար, վառելիքը ծայրահեղ քիչ էր, իսկ առողջապահական ծառայությունները նույնիսկ նվազագույն խնդիրներ չէին կարողանում լուծել։ Ադրբեջանն Արցախի շրջափակումը ոչ միայն որպես զենք էր կիրառում, այլև այդ ընթացքում Արցախի դեմ ագրեսիա նախապատրաստում Հայաստանի իշխանությունների քաղաքական արտոնման միջազգային խաղացողների աչքափակոցիների պայմաններում Արցախի դեմ հարձակում իրականացվեց, ապա մեր ժողովրդի դեմ նոր ցեղասպանություն իրականացվեց։ Սա է հին եւ նոր աշխարհակարգն ու նրա ջունգլիի կանոնները, եզրափակել է Աբրահամյանը։